Հեռախոսով խոսել են Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարները ըստ Կրեմլի հաղորդագրության Նիկոլ Փաշինյանն է զանգահարել Վլադիմիր Պուտինին։ Քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակը, վերահաստատվել է Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների 2020-ի նոյեմբերի 9-ի, 2021-ի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի Եռակում պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունը։ Ընդգծվել է ռուսական խաղապահ զորակազմի դերը տարածաշրջանում կայունության ապահովման գործում, կարդում ենք հաղորդագրության տեքստում։ Նաև նշվում է, որ Փաշինյանն ու Պուտինը հեռախոսազրույցի ընթացքում անդրադարձել են Ռուսաստանի և Հայաստանի ռազմավարական գործընկերության և դաշնակցային հարաբերությունների հետագա զարգացման որոշ արդիական թեմաների։ Իդեպ վաղը վարչապետը փոխվարչապետի հետ մեկնելու են Ղրղզստան և Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին մասնակցելու։